Բարև բոլորին, բարի գալուստ Թայթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Forza Horizon 4 խաղի անցումը։ Ուրեմն վերջի գլավանա մեր մոտ, Քյոնիքսը կագերային գնում բերենք Ցյունին գալիք 1400 դիաժանից մեքենա։ Չգիտեմ դրա ինչն ենք Ցյունին անելու, բայց դե։ Այն մարդիկով նույն ալիքում ասեմ, որ տեսալովակն է Ժորժանից են գալիս ամենամենով 2003-ին շապատ կիրակի օրերին նույնպես։ Բաժանորդագրվեք, կիսվեք ընկերներով ու բնականաբար սպասեք նոր տեսահոլովակները։ Սեն շևր։ Ինձ ուպերց։ Սեն ստարկը։ Ասար 400 դիաժանուց չոնուքսը, ագերան։ Ստումա շատերը։ Մենակ չասը սենց եմ հետ բերելում։ Ես ինձ կարամ սրանով թուլ դամ, այս սենց եմ հետ համ։ Լայք հոմեն չէ կողան, թե Որ դեղ եք էտ քյոնիքսը կպա համարա։ Սար էր ու։ Որո։ So this client went out and bought themselves a Koenigsegg without realizing that a hypercard has a few very minor but very specific drawbacks. Որո, բայց ես չեմ ուզում ես եղ ուղերի վրա կշեմ։ Կոնսարտաստ մեկ թիվո, բայց գազանա։ Որը լավ, որը հողերով վրա։ Ապուշը մենակ եսի հողերով կշյալ։ Սի ապսոս է սաղ ճանքոք իմ առարը։ Ես էլ եմ տրասը լտեսեք ես այն ճանք։ Դավա էլ կյոնից է։ Թացա, թացա գելինը, բայց ոչ են։ Գազան է, գազան։ Ուզմ էլ ալավը շատ ասեն ձեզ։ Աչկա առնելը, որ գետինը թացա։ Որը ջուրի շտորմ ու զարեց ինչը։ Ես արմանում եմ։ Հնայց ես մի հատ ունեմ բես համ սարքել եմ X 999 ադարը։ Ես էլ ուսից բարձրել և կլասներ նա որ։ C, D, E, Ա, չէ, C, Ա, D, L, կա։ A, B, C, D, հա, ոնցոր, մեկ էլ ես, ան, այց հետո է այս է, լիցածրիցա բարձումը, դե, ել կա, ոնցոր, ել կա, չէ միչոր, թուլ մեկենաները ել, ե, դե, բե, ծե, բե, ա, ես, եսից հետո, ես մեկ, նու, ես է, ոնցոր, ենց, ես, ես մեկ, ես էլ ու, X, Սա էտի, որ արդեն աղաշը չկա, գազանա էլ, մի հատ ագերա ունեմ եսաց ուսկտամ, որ ծումն գել եմ էտ կլասադարը, ագերա էա թե չէ չէ նշում, աղա, կյոնիքս է գամին են դեպես, ուստում այս էլ բես եմ տեսաց ուն գանել, դեք ես տենենք, Ինչ է սարը ես մեկին է։
It's done. You have to come and see this. Karenin çadırı. No, see. It's actually brilliant because bagajnik adrı kırışı. It also functions as a spoiler. 1400 horses of cargo transporting power sticking to the road. Right, I need you to get into the client in Broadway quick as you can in perfect condition. I'm going to be so happy. Կարանք զանվանենք։ Դավեն զանվա այդ շատ ուրոնացրի։ Չհասնեմ վերջում տպեմ ավտոն, միտե։ Սկուշա պետք։ Նա միշտ ուրոնով չէ իր տալի է սիխին։ Որը դե լավ, որ այս ավտոն գաշչս տալի 200 մեջն ենա։ Տեղերը լավ սենց պողնի գասկտա։ Ապը դուս գուշկ շեմ աղպեր մեզի, որ մեկ 300 տակ մատ ավտոյի ակնես էրիք է, այս տե բան չի մնատակը։ Աշխատում ենք շատ գաշտան։ Այն այդ գազը չես տալիս է 300 նախ դեթում է 200 գազը թողում ես իշտ մա 200 գազ չեմ տալի հանգիստ 200 տակ է հանգիստ եթե 200 կարելի հանգիստ համար է մելը որ լավ ենք գնում ուրոն չենք ասցրը Հորը վերջը թվնոց ավտա եմ 2 միլիոն էչից կլնի, եթե ոչ ավը։ Այսի պատ է պատ տալն էլ մի բան չէ ենա։ Հորը նայ, 300 քանի արա գիժ արա այսին։ Golf bag, tennis bag, skis, surfboards. In 400 meters, turn right. Picture. Oh, Jordan, gone it. Wah, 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 wah. Ah, Rasik Kovis, просто. Sustam in Chalam. This actor. Tor musical, not kick a car, Marima. Tuar, I think, Juron Astri, Avai, Deva. Հատ պետք էր կողից ասել։ Այս 2 կիլոմետր լավ կհասցնենք, հանգիստ քշենք։ 320, 3 աստղ չգիտեմ։ Բայց 2 սպի որ հասցնենք։ Սկուշությունը լավ բան է, հիով։ Մերիկա մի տեղ էլ հակնեմ, սյո, արդեն այսքան կշացս հարամվել է։ Արա, արա, քիչ է մնում։ Մա երկուս հասցրինք, ես կլավան էլ պրծան։ Ես է ես ինգս կդնեմ մելը կնայնք, ես պուլ ծունգ եմ արել։ Երկու աստրն էլ բարջի։ They're the real heroes
ცისტა პორცი. პორცი მარტკანს მე ქიონიქსე გაცესთან. ეს ლაფერ არნელ ვატ ჭი ასემ. Բայց դե ձեմ ոյկ կյանիք սե գսմա այսա մատ ագերը էրես ունեմ տասյոթիվ այսա իմս դրանից այնց մանյակս X նայք կլասը այսի ես երկուսա ինը ինը վեծ Ինեն X, այսինքն ավել դրանից էլի։ 999-ից ավել, հա, չգիտես ինչքան էլի X-ա դառնում։ Այս նույնից է ժողովուրդ։ Horizon Upgrade Heroes has shot through the roof. 2 dozen drivers on the waiting list thanks to you. Ինչո՞ւ նույնս է վայթում դու։ Ա, նույնս է հսկայանը։ Լավ, հələ տենանք ինչ կա, չկա բաբշե։ Կարտեզում։ Չէլ էս ինչ է օրնակ։ Գնանք։ Լավ է մոտիկա։ Turn around when it is safe to do so. Ոնց է նույն ձև այդքան։ Turn left. Այն է, հա, այն էլ էր սենց ծունին գարը։ Ռակտարիստ Տեսակ չէ տորնը Ընթացքից ովանում դզվում է Սարա, տորնուս տվելի կարմրա։ Ասմա, տուղթավանը մելը չէ, բայց սիրունը նաև ու մերսը չէ։ Սկեն հետքան սախ մտացած այլ է։ Կարիցվոյ ավտակրոս դեպո։ Լավ, այն դենանք ինչ ունենք դրա տակ։ Գելիք շենքի չէ, որ այս մեկ կլաս է վերջը։ Ուրիշ տենց հետը քնայք։ B, D, C, S1, C, A։ Բայց գելիք գելիքը քշենք։ Այդքան էլ ուրիշ չի գալի այս գելիքը, բայց դե Вообще гелик ещё, или эси конкрет, это кан сирунчиц он иде. Ну это ли, или внедорожника нормал. Саркац. Эси эсэм сарке. Ну уриш цунинг чика, просто аскетсек, те че астат эси сенс чарж, или? На че зэст. Чартен карасте, ора 6 анкан 6 нэл ка. Сали давай сам. Гелик. Ելիք դրանք ով են իղի։ Ուղի թեքին։ Օ-օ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 
Вот они, кейтон, бэд. Ну, давай. Будет снимать щегалик, да? Ну, давай, цали, цали, это брат. Ну, че, ампа, ты там марочь, ты, не мэн. Да, круто, да? Лично, лично, ну, да, бэд. Лавер, бэд, это канечек. Դեք ոմարա Սոք շեն կարա չէ սկշում գոնե թողնեն կշում Մի ֆորդ է անցա Հապտրն է այն է Այն էլ ձի կաղտեր էր էրում Սա կանստեմ սերա Արստեր
ste. Mislim, ali ste. Ölüm maçı var, rahat bile yok değil birerken. Ver şu kurgun oran sayın. Arsasları ile sağlam ki artı mesut yok değil de. Kim sigurda şart yok ya. Բայց վատն էլ են ջիպի ցեյան չկա ավտո է ջիպը ոտը ջիպը Լավի իս ձևի այն է մարա Թե փողոցը լի ինչ ուզում ալի Աչեր աղթենք Իրանք էլ էին էս մեկ տեսակ կլասները գրեց էր Այսկեն ինչ ավտո դու ընտրես դրան համապատասխան մեքենաներ են հետը տրլում Ինչ կա մոտիկ գոնկա Уличный гонка, а? Басте, как если кшинг? Кан стеринг. Сразу бы карли отшатан. Вот, ман, не дорогу, конечно, да, Այնքո նաս ես կետանք այդ սաղոտանը Հոբնեն չում է հետ հմա Կարնի ձեմ դեղա Մտանք Իհարկե այստեղ, ա, ուրուս ունեմ ժողովուրդ։ Փորձենք Lamborghini ուրուսը գիտեք։ Lamborghini-ն նոր ջիպն է։ Ինչ ցիրուն չի ստե։ Ու այս ցունին գովելի։ Եսի միշտ չեմ ցունին գարը, պագրիշկեք, մագրիշկեք մեկ է մոտորը։ Արտակնապես նույնն է, ասենց ասեմ։ Փորձենք ուղղակի, հա՞։ Թե չէ X6-ը մնում է X6։ X6 կարելի էր դրած։ Ինչո՞ւ սա բդույի թա, լե ասի։ Չէ՞թմա։ Ասի սարկել է, բայց չէի քշե, հա, ասի ժողովրդիցի սկտամ, այն ձեզ։ Ասի Lamborghini մնում է Lamborghini, հա՞։ Ե, այս սենց բաների մարեմ ես Forza-ն սիրում։ Դավի վերֆեկտա, հա։ Ուս լավ է այդ հնգոյժով, ժողովիք ինչ հեշտ գնացինք առաջտեղ, իրանք էլ են ժողովիք, ինք կլասի ավտոներ են Ես եմ էս կլասն է, էս մեկ երևիտ հետ Իրանք նույն ձև, ուխ, դզեց, որ ինգեք կրուգ ես էտի կշեմ կայվ Արալ ընդեն այս սարը պտի հելեմ, հա? Այս, այս ինչ կայվ են կանում, արալ ջան, թրիչք միատ, ահ Ասեք որ դզեց Ուրիշ որդը Lamborghini ուրուս հետ բարձությունից շպրտեք կելին Որը կպած գարս է այս գյադեն Լավ դեր Աստատ արգ ես կրլգը կրկնել իրի կանքը Դամե դեվել է դեվել է չեք Կարը վրը չեք պոյնտները չոտքի անսնեն ժողոտ Մանացած է ես Ուրսը ուրս է կա, բայց ես ավտոն Նու Porsche-ս լավ օրինակ X6-ը համեմատական կարելի ասել այդ, բայց ես թվում է X6-ից լավ այդ Մորը ես ասեք սոր նորմատ որ մուզեղա, բայց չէ կա Եթե մրտվով օբեկտ է Ուրը նորիս կտրնեն, կայվ Ստենակ, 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 ստենակ
Fora, jsem on kam avri šatra, jistu vás. Dobrý kenguru. Lav je ten chce, já on se. Je bez gále se, na lav harmal hákne Amerika. Jestli jde kvár, potom lav harmal hákne, jestli má kůnka jeli děmes. Kůň sásil už vyrára. Neče volí na dva. A stačí. Sorry, je to v tákném veletním. A šejkan, moty kacan. Já jsem na to checkpoint, tak vás to umnej. Páze, jeská nepšema. To zík, jsi, to zík. Máme na bárt píde kurna, ale my jaký nám tvrnu má. Jak vás to odměš do Česka, na karavarec. To vonským dní. Takže víte, s dráma tady ničev trnele, my jaký nám náčap uvesko uzadze. Víc sám, bol, borce, to je za armar, to je ligan týma, bole, pěknu. Můžu být si čtek, je snáchan fila, bo náka na uvich trne, svojš te tvejku cám vra. Koch, moh, pán, černé, hm. Jú, rus, rus je kar. A sank vám šim nad. Jen ta na nouli šák ne, jo. A jste jde kuna. A jste na háka. Jsou šat lávne, důl se ka v Ruse. Imanak sánce to arta nů Ruse kvěkala. Ten meg če ačokmere. Ut jot vec. Im na kalasem a naca cenek. Utar vacen čors, utar vacen ne. Jesi miškan če meni arač. Ska ni ranke le. Nuin mekene, nuin kalasi, nuin ačokmere mekene ve. Normal ban či ta. Ono jago arri vra kajne le. Kudok. Through this next round, I can promise you something big, really big, like four teams of Horizon Scouts working round the clock for 2 months, big. Stand by. Kar lek šat. Mets kani moti kink novia. Alce vojes kšin. Res kik širekav. In 400 meters, turn sharp right. Dávna ostat. Turn sharp right. Krakne. Skorost pochali. You have arrived at your destination. Dávaj, inče stali kšink. Inčov karan kšink. To si kalce bo... Ha, chyt živo bo. Դե որ տենց տենց նա 876 862. Լավ է կեք x6 քշենք, ուրիշ չունենք, չէ՞։ Իս 898-ը, բայց հեչ դուրս չի գալի։ Կա այն տուրբոն։ x6 մի հատ փորձենք։ Իս գալցեվը գոնք ենք ջիպով պիտի քշեմ, արջան գյոգում։ Jsou ruská dnes. A jeepov je kde drama jeepov to věc. Musím na lava auto. No zem na lava je lepší. Vejdeme. Ach, a je to skonokse. Checkpoint. Musím na zem už je to dobré. Ale je to nekara. Այն ինչ ավելի է պետքիր մեկին է, սիս ծանր շուր է թում ենը, ու դրամար էլ են ենք, առաջ տեղը ուրուս այնց, որ իտեք կրուգ ես իմ մարջ ամպեն էրա,
Denkom, se Dodge SRT. Կտրտեց, կծեց, այս են ծլլում այլ է խաղից մի ամիտ հավ այտեղը կծի ժողորդ։ Բայց իսի առաջանքան էր, պրոստը գոնքի ժամանակ են ծնենց կծերենը։ Իմնականում Սախրանենի անելությադ է, պիրատք են մնմա պիրատքա, բայց հավատացեք ֆորումներում շատ եմ կարդացես, խաղը իսկ զբանը պրոբլեմ ունի էլ իսենց, թե կուս լիցենզիոնի էլ վերցնես, մեկա տենց խնդիրն է շատ առաջանում, լմա որ պրոստը չի մտնում, չի բացում, մեծ խաղա, շատ մեծ խաղա, խնդիրներ են բնականաբար հնարավոր ալինեն ենի, 90 գեկ բարզա չէ, սուս մնամտե։ Մեզ դե զարմանել էլ Microsoft Studio գրում աչ է, այսիքը այսի բանեց է սաղամ, Windows Store, Xbox Store այնչ, պետի Windows-ի հետ կապված խնդիր չունեն արել, ծարագրային ինքը պետի իդյալական խաղաններ, բայց ինչ առած, եվ իրա մեծությունը հենց իրա պրոբլեմն է, ոչ ինչ դեմի, հազակը մտնենք ինչ է եղը։ Սախրանի տաներից հայ իմնականում թորնում, բայց կշում է իպսովրական։ Դաշը։ X6 հաշվիչի արև, որ վերցրել ենք, ուրուսավ ենք, ուրուսավ ենք, լավ, տենանք ինչ կաստեղ արենք կշելու, այս ինչ ես, բայց համ գրմա զավերշնո, համ էլ նովի ատալի, ժամանակավոր գոնկը է, հավա ես, բայց ես մեկենան չեմ ուզում էլ է, մա տուրիշ տնենք, լտենանք ինչ կա լավերից ինչ ունենք, ո, Audi RS7 Sportback ունան, հավակաց նոր լավ, բայց էտի չէ, այդ ուղակի արեցի, որ բանըն էր, M3, այս էլ չէ, լավերից, լավերից ինչ ունենք, կչէ իտա կրքիր մեկին եմ, ուզը Mustang-ն էլ կարել է, բայս չէ լավ, բայց խի Aventador չկշենք, ասեք ինձ, չէ միշումցուն ինգացա լրիվ թե չէ, բայց ոնցոր հա, ոնցոր հա, որտե բանդաշ բան պոխացա, բագրշկավա, կազանավ տրաչ ուղեց, այսենց պտի է թաբեն տադողը, ադարը նայ, սա իրի կաղորը խպումա, հանգիստելը, ալը հանգիստել չէ թորն լևթ հայտ, տորմուզները կապատ ավաստատ, աբա ինչ է գաղարը, ալը նայ, բա իրի կաղորը կանիսի տակ,
Turn around when it is safe to do so. Let's go, okay? You have arrived at your destination. Սրանով չեմ քշիլը, տենա ինչ ավտո։ Սմենից մաշինո, ինչ ավտո էս առաջարկում, հա, ինչ ուզեմ արա։ Ինչ ուզեմ։ Չէ, դրանով խելացի չինի, ես չեմ կարա դրան ուպրավլիա տանամ այտենց։ Իրանք էլ այտենց բարձր կլասել են։ Իմնել մի քիչ այն շիրեն է։ Ակարինք։ Ակլաս այս 720 քան է։ Կարել է ապորձած։ Բեկլաս, հա։ Որշիքներ։ Նալ 11 GT3, եսից ունին գացել չիսկ է, ավատացեք։ Volkswagen. Խելացի վիբրա պետք անան։ Ես օնակ ծունին գաշի, ես չեմ հիշում որ սրան ծունին գացել եմ։ Եկեք գլի Զավացկոյի 111 S class մեջ մեքենա եք քշենք։ Հա, դե ասма, դես հետս է սրանք են ունենում։ Ես 911 եմ, ասում եմ դրանցից լյուբը կարա ալնի։ Լավ է, փորձենք քիչ, որ 911 GT-ն է։ Ես սիրում եմ այս մեքենան։ Porsche սիրում եմ բավական։ Նա չէ ձեզ։ Ուրիշ մեքենաներ էլ կան այդպես։ Զավոդը։ Աստա զավոդը։ Ոչ մի բան սարկաշի է։ Ահա։ Ասեր են չունես, հա, այդ հավը։ Սղալու է դասմա սերում եմ ես, հա։ Մեկ էլ ապուշ ձենը անել։ Շատ է բարձր ձենը, բայց ոնց որ չես էդ հիմա բը։ Ոչ, բաբշը չի էդ հիմա եղբը։ Ադա չէ այ աղբեր ես ինչ տրի։ Ետ այս ձանվը, որ նույն տեղից սկսենք, էլ այս պիցորկա, միցորկա գտնենք։ Պակինից գոնքում տորներ էտ գոնքին էլա։ Այսի չէ։ Չանգիստ մեքենա։ Շատ էր ֆրֆրում ախպեր ես գոնքում։ Սաղլիկ մի տեսակ ավտե է։ Սմենից մաշինա։ Դուրս չեկավ ամեն այն դեպս։ Չանգիստ մեքենա պետք իրոք ստեղ։ Դավայ մեր MP-ած 808, S-ADZ-ին 808։ Հաստատ էլի քիչ չի էլ։ Հա, լտես ինչքան վիբրա տալիս հրա, այդ ինչ ուզես էլ այս նույն ձևի։ Դաժե էս կա, որ էսի էս երկուսը արա եմ 4 կուպեն։ Բայց էսի շատ ա, որ ձևի էլ է։ Դա հենց էս էլ թամուն ա։ Ալցին էլ կարել էր, բայց էսի ավելի է տաքրվի մեկինը։ Ինձ չգիտեմ, շատ ա դուս գալու։ Այդ է կա, այդ է ստարյա, հա։ Հանաս չում եք խատ այդ ուղում, այդ առագության ուն այդ։ Ոստը շանձեն չի անում, նրենց մարդկը կաղը թվա ես ում տես։ Վատ այդ ում ես տես։ Ունիս ձորնակ եմ 4 էր։ Տերին ոսկե գունով կա։ Ոտե քյուր ուսի շվետի ճամպը կա արա։ Իդը կկրիկ են է նա ես, ինձ ով էր բրդում ես իչ։ Իվարության բեր կանստում։ Չը մտած է կել, ես գրինք ես ավսես աղա արձերը լիցրած։ Այդ ես ենի
Jota. Suņam granīts sākās. Pārļai, tur kā nepišāds. Vārts kā? E, te visi cienši gali būt tiem visiem. Motoru mošņā. Sabi questi madri. Wow, are tu cerchi care să te jarte sara. Nācim giesim vēl ar te, tā? Tev čia ir dabai. Aha, šito vēl, šito vēl. Imadri BMWčka. O, es audzinu ir gazane, nā? Ko tu audzinu ārā šito? Vēlā, čia mēs BMW nāra ļaunā. Šito BMW sportai nārmu audzīs dabai. Santa vai. Regrof tam kam nu interve chung bin ka gartsen dani. Akne. Sti karle roch sti sti sasana lo. BMW menimā BMW nē, klasne ir utāl ut jēsē, utāl jūt so nu viņš apien kamērās āvās labi, iegrūt ierūt tiek ir audzinerim gan, tā kurš kirēr eliņš gan kā kas te nenām, tā kā mētāl kā Es īpnu ar, kur Franc anketi ir. Davai. Viņš mēķina, davai, es ankam es īk porcenk. RSJ Sportback, es īnorēm ālāk, jā. Jā, mūšņā ir ebum. Čem kšetens? Es kēnstu mārten, gidām asim posumāt, vai tev? Šo gidām visie vajadam, neteļāsam. Kusank, kur lav. Gazana, mātoru dzene bezēt. Zāna rahtējā. Rūļu bez lavnā. Tēkumā, šorsam kam šors īrāna asumā. Viņi skatē arā ceļmeķi. Pārā viņš arī. Sprintem šumarā tādā. Es kumi karā. Es viņš šeivā varā jūtsīvāk tevā goļi nārā. Lūdzi gazā nāk tevā. Davai. Es esi tevā iesties tiānstēm. Davai. Čo būtu ar kā kā viņa nav kā mīc vārdu cekāsā, bet es čērēt jau nekā tevē. Es tevē imā afton ļāvnā. Čo ļāvnā, tu dusi kā.
Ուրը լավ նա Նիկոր 60-70 Դողմուզն է տեղ նա Շպիցով տարա, պիցով կենով այլ է սրատել Հողը բալի դա դարը արա Հանգիստ, հանգիստ, հրմատելանք ինչ է ես ընդունակ Իրեկ հավոր եմ ուզում տենա Կարա ինչ իրեկ հավոր, ուկա տաս Ուղ ինչ ես ուզում ասա Բս պրոբլեմ, արա շատ լավ աղթեր Արժեր, ու ես ինչ պավարոտ աստեր Թե վպեի ոչ ինչ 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 Սեկա չեիք շե սարքել էի տենց ընթացքում որ կանը որ սախրանի տանալից կցումա մետնեք առասնը կարել մտնում եմ ենքան որ սարքում եմ մեկենաները որ հետա նայք իննա որինը ես էի ու հետինները սլել են նեին կլասի Մեշի, որ ես թուլ եմ դնում, իրանք էլ են թուլ ենում Ուժեղ աղթա եմ դնում, իրանք էլ են ուժեղ ենում Ինչ բացեց Արա ես ռեարիցետները համերը լրիվ կթել եմ, եկեք Ես մի ատնեք կտնենք էլ ենց իմի Կոզան արա Սիրուն էլ ավ չէ Ուղում ես ռաշ իրենյաներով բանը Դարզան ավտա այրով Ուղով էլ ես լավ ետում ա Չճարդ ես կես շատ Իրապետիք ես այդենց այդենց Սողը ես խտիկ Ահ, ոպ, դիմացին Սուրը լես կալ արա Ես ես մի անգամիս կայտան կազտան Եթե չեմ սխալում, արդեն ես վերջ իր արից էր նաղոտ դիկտեմ, թե իր կուատ էր նրացը Կայն երա How come you always find these things before me? It's not like I'm not looking. That's an MG. An MGB-GT, in fact. It's a brilliant little sports car made right here in Britain, is what I'm saying. Whatever they were trying to do to the engine didn't go so well, did it? Look on making it, huh? El Cala, mi ropa. Որոցի չէ Ոնց որ սաղ կթաց է Այթե սենց ացստալ ուրեմ արդեն կթաց այս են Եսիմ չգիտեմ Լավ եկեք ես կանով ավարտենք հաղագիներ ես մյուս մասում էլի կշարնակ ենք լիկը գոնք է նովիներ է հիմնականում դրանք եմ կշում Ոստե հիմնականում սաղլ ոսք ենք վերցրել Հաղա մի ատ էր կատրնի սիրի բրո բայց հիմնականում ոսքով գնում ենք առաջ Եսի կշել եմ բայց կրվել եմ երևի կշել եմ կցել ա երևի Հա էտի եմ որ X6-ով կշեցի կցեց էտի ա Լավ, դուք ամենը կարևոր է ժողջ են չեք մորանում լայքերի ընկերներ, ետ կիսվելու մասին ձեզ, ետ ինչպես միշտ ես էի արմանը, հաջողություն ձեզ։